Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության վարույթում ինքնիրավչության դեպքի արդիվ քննվող քրեական գործով ձեռնարկված բազմակողմանի քննության արդյունքում բացահայտվել է աշխատանքային տրաֆիկինգի դեպք։ Հայաստանի Հանրապետության 11 քաղաքացիներ աշխատանքային շահագործման են ենթարկվել Ռուսաստանի Դաշնության Մուրմանսկ և Կիրովսկ քաղաքներում։ Քրեական դատավարության օրենսգրքի համաձայն քննիչի կողմից այդ քրեական գործի նյութերը վարուցվել են նոր քրեական գործ 2 և ավելի անձանց շահագործման ենթարկելու դեպքի արդիվ։ Քննիչի կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել են 11 անձանց տվյալները, այդ անձին հրավիրվել են քննիչի մոտ, հարցաքննվել են, ճանաչվել են տուժողներ, մարդկանց տրաֆիկինգ և շահագործման ենթարկված անձանց նույնացման և աջակցության մասին օրենքի համաձայն կազմակերպվել է տուժողների նույնացման գործընթացը։ Քրեական գործի նյութերով Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում հարուցվել է նոր քրեական գործ՝ քրեական օրենսգրքի 132-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետի հատկանիշներով։ Քրեական գործի նախաքննությամբ պարզվել է, որ ազգությամբ հայ, Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Ավետիսյանը, Ռուսաստանի Դաշնության Մուրմանսկ քաղաքում ստանալով հիպերմարկետի մասնաշենքի կառուցման շինարարական աշխատանքների պատվեր, որոշել է այդ գործընթացն իրականացնել խաբեության և կեղծ խոստումների ճանապարհով։ Այդ անձը Ռուսաստանի Դաշնության Մուրմանսկ քաղաքում ստանալով հիպերմարկետի մասնաշենքի շինարարության աշխատանքների պատվեր, այդ աշխատանքները այլ անձանց շահագործելու եղանակով իրականացնելու դիտավորությամբ խաբեության միջոցով, այսինքն աշխատանքները կատարելուց հետո պատվիրատուից գումարը ստանալու և աշխատակիցներին վճարելու կեղծ խոստումով հավաքագրել է Հայաստանի Հանրապետության 11 քաղաքացիների և հանձնարարել է կատարել բետոնապատման աշխատանքներ այդ մասնաշենքում։ Այնուհետև բետոնապատման աշխատանքները ավարտելուց հետո պատվիրատուից ստանալով գումարը շարունակել է խաբեության միջոցով անձանց շահագործել, պատճառաբանելով, թե պատվիրատուն դեռևս գումարները չի վճարել։ Այդ քաղաքացիներից 5-ին տեղափոխել է ՌԴ Կիրովսկ քաղաք և այնտեղ ներգրավել այլ շինարարական աշխատանքների մեջ կրկին խաբեության եղանակով նրանց շահագործելու դիտավորությամբ։ Նույն կերպ այդ անձանց հանձնարել է կատարել բետոնապատման աշխատանքներ, որից հետո պատվիրատուից ստանալով գումարները այդ անձանց առանց որևէ միջոցի թողել է Կիրովսկ քաղաքում և, այսպես ասած, անհետացել է։ Ձեռնարկված քնչական գործողությունների արդյունքում որոշում է կայացվել Ավետիսյանին որպես մեղադրյալ ներգրավելու մասին, նրա նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել կալանավորումը և հայտարարվել է հետախուզում։ Հանձնարարություն է տրվել համապատասխան ստորաբաժանումներին միջոցներ ձեռնարկել հետախուզվողին հայտնաբերելու ուղղությամբ։ Շատ հաճախ մեր հայրենակիցները աշխատանք փնտրելու նպատակով մեկնում են արտագնա աշխատանքի, բայց իրազեկված չլինելով իրենց իրավունքների և պարտականությունների մասին, որոշ դեպքերում գործատուի կողմից ենթարկվում են շահագործման, չգիտակցելով անգամ, որ հնարավոր է իրենց խախտված իրավունքի մասին դիմել համապատասխան մարմիններին։ Ըստ վիճակագրության, արտագնա աշխատանքային տրաֆիկինգի դեպքեր մեր հայրենակիցների նկատմամբ գրանցվել են Ռուսաստանի Դաշնությունում և Թուրքիայում։ Անձը պետք է իր մոտ ունենա իր փաստաթղթերը։ Փաստաթղթերի արգրավումը հանդիսանում է գործում լծակներից մեկը, որը կարող է օգտագործել գործատուն։ Երկրորդը, այն խոստումները, որ դու որևիցե գումար մի վերցրու, այնուհետև ինչ կաշխատես առաջի ամսվա կտրվածքով, այդ գումարից ես կմարեմ քո ճանապարհածախսի հետ կապված ծախսերը կամ, չգիտեմ, այլ ծախսեր, որոնք որ իրականացրել են, դա շատ հնարավոր է անձի նյութական կախվածության մեջ գցելուն ուղված քայլեր լինեն, ինչու։ Որովհետև եթե ինքը չունի գումար և տեղ է հասել այնտեղ, հիմա հրաժարվում է այդ աշխատանքից, գործատուն կարող է ցանկացած պահին ասել, մենք պայմանավորվել ենք, դու ինձ պարտկես ենթադրենք $600 գումար, առաջի ամիս աշխատի գումարը մարի, նոր կարող ես այլևս չաշխատես։ Դրամաբանական է մեկ ամիս աշխատելուց հետո այդ գումարը անընդհատ կավելանա և իրապարտկային կախվածությունը կարող է խորանալ։ Հաջորդ խնդիրը կայանում է նրանում փաստացի չգրանցված լինելու հանգամանքը։ Եթե անձը ինքը գրանցված չէ, տրամաբանականը իր իրավունքների պաշտպանությունը շատ բարդացված է, որտեղ ինքը չի կարող ապացուցել, որ առհասարակ եղել է աշխատողի կարգավիճակում տվյալ անձի մոտ։
Չորրորդ խնդիրը, որը մենք ունենք, դա միգրացիոն օրենսդրությունն է, մասնավորապես երբ որ անձը ապօրինի միգրանտի կարգավիճակում է հայտնվում, այսինքն խախտել է տվյալ պետության միգրացիոն ռեժիմը, ինքը մեխանիկորեն խոցելի է դառնում եւ շատ հաճախ գործատուն որպես սպառնալիքի միջոց օգտագործում է միգրացիոն ոստիկանությունը կամ այլ միգրացիոն մարմիններին այդ անձին հանձնելու եւ որպես դրա հետեւանք նրան արտաքսելու սպառնալիքը։ Քաղաքացին այդ պարագայում վախից կարող է անգամ համաձայնվել աշխատանք իրականացնել։ Կան նաև տարբեր այլ մեխանիզմներ։ Եթե մեր հայրենակիցները աշխատանքի նպատակով արտերկիր մեկնելու առաջարկ են ստանում, հետագա անախորժություններից խուսափելու համար, ինչպես նաև իրենց իսկ անվտանգությունն ապահովելու առումով, խորհուրդ է տրվում հետևել մի շարք կարևոր կանոնների։ Առաջինը՝ տվյալների փաթեթ թողնել իրենց մերձավոր ազգականների մոտ, այսինքն դա գործատուի տվյալներն են, դա այն աշխատանքի կազմակերպության կամ ինչ-որ գործակալությունն է, որը որ միջնորդել է կամ բուն աշխատանքն է այնտեղ իրականացվելու, այն կոնտակտները, որոնցով կարող են մերձավոր ազգականները անմիջականորեն կապվել անձի հետ կամ այն անձի տվյալները, ով կհանդիսանա միջնորդ իր հետ տեղեկատվությունը պահպանելու առումով։ Եթե կնքվել է պայմանագիր, պայմանագրի պատճեն, ցանկալի է, որպիսի մեկնող անձը իր փաստաթղթերի ներառյալ նաև անձնագրի պատճեն նույնպես թողի մերձավոր ազգականների մոտ, տեղ հասնելուն պես պայմանավորվի որոշակի տեղեկատվություն արագ տեղափոխելու, ինչ-որ թեկուզ կոդավորված տարբերակով տեղեկատվությունը ներկայացնելու համար։ Եղել են դեպքեր, երբ որ անձինք հեռախոսային խոսակցություններ են ունենում, բայց կաշկանդված են և չեն կարողանում ազատ արտահայտվել, կարելի է ընտրել որոշակի բառեր կամ բառակապակցություններ, որոնք կհուշեն մերձավոր ազգականներին, որ այստեղ ոչ թե այն աշխատանքն է, որը որ խոսք են տվել, այլ կամ որոշակի այլ դժվարություններ, բարդություններ։ Ցանկալի է տեղ հասնելուն պես պարտադիր կանգնել հաշվառման ոստիկանության տարածքային ստորաբաժաններում, որպիսի անձը լինի հաշվառված, որպիսի իրա գտնվելը տվյալ պետությունում լինի օրինական, մասնավորապես Ռուսաստանի Դաշնության մասին է խոսքը գնում, և հետագայում գործատուն չկարողանա իրեն մեղադրել ապօրինի կարգավիճակ ունենալու հիմքով, այսինքն միգրացիոն ծառայությունում թող ինքը հաշվառվի պարտադիր։ Եվ ցանկալի է, որպիսի կապը լինի պարբերաբար նույն մերձավոր ազգականների հետ, և կապի բնույթից բովանդակությունից ելնելով մերձավոր ազգականները շատ արագ կարողանան հասկանալ փոփոխությունները, որոնք որ տեղի են ունեցել։ Աշխատավարձի չվճարումը կարող է լինել աշխատանքային իրավահարաբերությունների խախտում, բայց միայն այդ հանգամանքը դեռևս հարկադիր աշխատանքի կամ աշխատանքային շահագործման հատկանիշ չի պարունակում, եթե առկա չէ այլ կարևոր հանգամանքների համակցություն, նշեց Դավիթ Թումասյանը։ Հարկադիր աշխատանքի եզրույթը նախատեսված է ինչպես արդեն նոր ընդունված համանադրությամբ, այնպես էլ նախատեսված է աշխատանքի միջազգային կազմակերպության կոնվենցիաներում։ Մասնավորապես հարկադիր աշխատանքի համարվում այն աշխատանքը, որը իրականացվում է որևիցե սպառնալիքի ներքո և որի պարագայում անձը կամավոր չի հայտնել իր համաձայնությունը։ Ինչպես երևում է սահմանումից, երկու պարտադիր պայման կա՝ կամավորության բացակայությունը և սպառնալիքը։ Հանցագործության զոհ չդառնալու համար աշխատանքային հարաբերությունները ձեր և գործատուի միջև ձևավորեք օրենքի շրջանակներում, եղեք տեղեկացված ձեր իրավունքներին, իսկ խախտումների դեպքում դիմեք իրավասու մարմիններին։